Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ի կողմից 2025 թվականին իրականացված աշխատանքների վերաբերյալ ամփոփ հաշվետվություն, որոնք ներառում են Երևան քաղաքի կանաչ գոտիների խնամքի եւ դրանցում դենդրոպաթոլոգիական աշխատանքների իրականացմանը, փողոցային տնկարկների վերաձևավորմանը եւ դրանցում կենսունակության ավարտին մոտ գտնվող ծառերի փոխարինմանը արժեքավոր ծառատեսակներով, ծառերի էտմանը եւ ձևավորմանը, նոր ուրբան անտառների եւ այգիների հիմնմանը, այգիներում ծառատեսակների լրացմանը եւ որոշ այգիների վերահիմնմանը, քաղաքի ծաղկապատման աշխատանքներին, Երևան քաղաքի ռոռոկման նոր ցանցերի անցկացմանը եւ վերանորոգմանը, կանաչ տարածքների քարտեզագրմանը, ծառատեսակների եւ ծաղիկների մեր կողմից աճեցմանը, վերամշակվող թափոնների տեսակավորմանը, շատրվանների եւ դեկորատիվ ջրավազանների շահագործման ու սպասարկման աշխատանքներին։ Այս միայն գլխագիրներ, հա, պարոն Բեգոյան։ Սա ինչ անում ենք մեր կանոնադրական նպատակներից ելնելով, պարոն քաղաքապետ ջան։ Խնդրեմ։ Ամբողջ Երևան քաղաքի հանրային կանաչ տարածքներում իրականացվել են ռոռոկման, մաքրման եւ հնձման, թփերի ձևավորման աշխատանքներ։ Վնասատուների դեմ պայքարի միջոցառումներ իրականացվել են 162 փողոցներում եւ 820 բակերում։ Կանաչ տարածքների վերաձևավորում, դրանցում կենսունակությունը կորցրած կամ կենսունակության ավարտին մոտ գտնվող ծառերի փոխարինում իրականացվել է 5 փողոցներում։ Ընդհանուր առմամբ հատվել է 178 կենսունակության ավարտին մոտ գտնվող կամ 4 ծառեր, որոնց փոխարեն տնկվել է 267 ծառ։ Փողոցները հետևյալն են. Թումայան փողոցի երկրորդ հատված, Մելիք Ադամյան փողոց ամբողջությամբ, Տիգրան Մեծ փողոցի առաջնամաս, Ագաթան Գեղոս եւ Հակոբ Հակոբյան փողոցներ։ Սրանից բացի փողոցային տնկարկներում կատարվել է լրացման եւ ձևավորման աշխատանքներ, 25 փողոցներում լրացուցիչ տնկվել է 302 հասուն ծառեր։ Ձևավորվել է 22140 քառակուսի մետր սիզամարկ 17 փողոցներում եւ 8 այգիներում։ Իսկ 12 փողոցներում իրականացրել ենք բոլորովին նոր ձևավորում, մշտադալար թփերով եւ այլ բուսատեսակներով։ Ծառերի էտում եւ ձևավորում իրականացվել է 126 փողոցներում, 817 բակերում, 34 այգիներում եւ 123 հանրակրթական դպրոցներում։ Ընդհանուր առմամբ Երևան քաղաքում ծառերի էտման եւ ձևավորման աշխատանքներ իրականացվել է 20000 ծառ։ Ուրբան անտառներ եւ այգիներ հիմնվել են Աշխարհակի խճուղու մուտք դեպի Երևան 4 հեկտար, Դավիթ Բեկ եւ Սուրբ Սարգիս եկեղեցու հարող հատված 6 հեկտար, Դավիթաշեն առաջին թաղամասում այգի մոտ 1 հեկտար, Փարոսի ագրոանտառում 2.4 հեկտար, Նորք Մարաշի Այծեմնիկ Ուրարտու փողոցի վերջնամասում մոտ կես հեկտար, ինչպես նաև Սիլիկյան եւ Դավիթաշեն գերեզմանատներին հարող փողոցային տնկարկներում ստեղծվել են գծային տնկարկներ փակելու համար տեսադաշտը դեպի գերեզմաններ 1.5 կիլոմետր երկարությամբ։ Լրացման աշխատանքներ իրականացվել են ծառերի 52 այգիներում։ Ռոռոկման նոր համակարգեր անցկացվել եւ արդիականացվել են 34873 գծամետր, ինչպես նաև սպասարկվել են եղած խորքային հորերը, որոնցից 4-ը ամբողջովին վերանորոգվել եւ արդիականացվել է։ Քարտեզագրվել է ամբողջությամբ ավարտվել է Ավան եւ Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանները, գույքագրվել եւ անձնագրավորվել է 150,000 ծառ եւ թուփ։ Իրականացվել է նախկինում քարտեզագրված նյութերի թարմացում եւ դրանց անցկացում GIS համակարգ։ Արտադրվել է 56543 ծառատեսակներ եւ ծաղիկներ, որոնք մատակարարվել է Երևան քաղաք։
2025 թվականի ընթացքում 6 ընկերությունների կողմից Երևան համայնքին անհատույց տրամադրվել են բաց եւ փակ արմատային համակարգ ունեցող թվով 1243 ծառ, որոնք հիմնականում տնկվել են Փարոսի ագրո անտառում եւ Սուրբ Սարգիս եկեղեցու եւ Դավիթ Բեկ փողոցի միջնամասի նոր ստեղծված ուրբան անտառում։ Երևան քաղաքում հատվել է 1673 չոր ծառ, որի փայտանյութի ծավալը կազմել է 770 մետր խորանարդ, որը որպես վառելափայտ դրա հիմնական մասը տրամադրվել է Երևան քաղաքի վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերին, դրանք սոցիալապես անապահով ընտանիքներին բաշխելու համար, ինչպես նաև մեր կազմակերպության սոցիալապես անապահով աշխատակիցներին, կենդանիների խնամքի կենտրոնի աշխատակիցներին, ԵԱՍՄ համայնքային հիմնարկին, ՆԳՆ փրկարար ծառայությանը։ Մասնագիտական ծառայությունների մատուցման նպատակով տնտեսվարողների եւ ֆիզիկական անձանց հետ կնքվել է 73 պայմանագիր, որի դիմաց մուտքագրվել է 53.9 միլիոն դրամ գումար։ Իսկ Երևան քաղաքի կանաչ տարածքներին հասցված վնասի դիմաց, ինչպես նաև փոխհատուցվող կանաչապատում իրականացվելու նպատակով կնքվել է 13 պայմանագիր, տնկվել Երևան քաղաքում 184 արժեքավոր եւ հասուն ծառատեսակներ, ինչպես նաև բազմաթիվ ԹՓ տեսակներ։ Պարոն քաղաքապետ, այսպիսով 2025 թվականին Երևան քաղաքի կանաչ տարածքները ավելացել են 14.1 հեկտարով։ Երևան քաղաքում տնկվել է 5044 արժեքավոր եւ հասուն ծառեր։ Տնկվել են 35186 թուփ, որից շուրջ 30000-ը մշտադալար։ Երևան քաղաքում տնկվել է 328400 ծաղիկներ, այդ թվում վարդեր։ Կազմակերպության կողմից արտադրվել է 56495 բուսատեսակ, տնտեսական վարչության կողմից կառուցվել են բոլորովին նոր ջրագծեր եւ արդիականացվել չգործողները 34873 գծամետր։ Պարոն քաղաքապետ, այսպիսով մենք կարող ենք արձանագրել մի կարևոր փաստ, որ Երևան քաղաքում 2022-ից 25 թվականների ընթացքում կամ վերջին 3.5 տարիներին կանաչ տարածքների ավելացումը կազմում է 60 հեկտար, որն ավելացնելով Երևան քաղաքում մինչև 22 թվականին հայտարարված 850 հեկտար տվյալին, այսպիսով ստանում ենք, որ Երևան քաղաքում կանաչ տարածքները այս պահին կազմում են 910 հեկտար, որը Սովետական միության լավագույն տարիների ցուցանիշն է։ Այսպիսով կարող ենք ասել, որ Երևանը ամբողջությամբ վերականգնել է իր կորցրած կանաչ տարածքները։ Թյուր ընկալումից խուսափելու համար նշեմ նաև, որ այո, կան կանաչ տարածքներ, որոնք ամբողջությամբ վերականգնել հնարավոր չի եղել, արդեն կառուցապատված կամ այլ նպատակներով օգտագործված լինելու պատճառով, սակայն փոխարենը ստեղծվել են տարբեր վայրերում նոր կանաչ տարածքներ, որոնք դրանք կոմպենսացնում են, մասնավորապես Եռաբլուրին հարող տարածք, Աշտարակի խճուղի, Փարոսի ագրո անտառ եւ այսպես շարունակ։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բեգոյան, իրականում ամենակարևոր արձանագրումը հնչեց վերջում, որ վերջին 3.5 տարիների ընթացքում Երևան քաղաքը հարստացել է կանաչ ֆոնդով եւ այդ կանաչ ֆոնդը մոտավորապես կազմում է 60 հեկտար, ինչը իր ծավալներով ավելին է, քան դրան նախորդած 22 տարիների ընթացքում ստեղծված կանաչ տարածքները։ Եվ շատ կարևոր է նաև, պարոն Բեգոյան, այն արձանագրումը, որ մենք իրապես այն ցուցանիշին ենք կանաչ տարածքների, որ ունեցել ենք Խորհրդային Միության լավագույն տարիներին, որը նշանակում է, որ
Երևան քաղաքը նվազագույնը իր կանաչ ֆոնդը վերականգնել է, բայց նաև պետք է արձանագրենք, որ մենք ունենք շատ ավելի մեծ նպատակներ եւ այդ նպատակներին հասնելու համար այս տարի նույնպես ակնկալվում է ձեզանից մեծ ծավալի աշխատանքներ, մասնավորապես նոր վարչական շրջանում մենք ունենք մեծ տարածք, որտեղ այս տարի պետք է արդեն իրականացնենք աշխատանքներ եւ այնտեղ նաեւ ընդհանրում եմ քանդման որոշակի աշխատանքներ դեռևս ունենք, դա պետք է պլանավորել, քանդումները իրականացնել եւ զուգահեռաբար դուք էլ արդեն պետք է սկսեք իրականացնել կանաչապատման աշխատանքները։ Մոտավորապես 35 հեկտարի մասին Այո, քաղաքապետ 35 հեկտար տարածք է զբաղեցնում այդ հատվածը։